Ferra, Carousel. Jan. Siro Carotis, Iceirk name Husel. Jan Achpes Jan. Then we saw Achpes at once a matter of a Sagashka Fratsanum. A ten out of ten members make his camas for today. Galoha said, Nafer. All right, spinner. Սաղաշ խարը սուտ լուրերը ֆռռցնում, մերինք ես մատերի վրա է ֆռռցնում, դուստ է սպիներ ես ֆռռցնում։ Անգեր ջան, երեք ծելիկ էին այն, մատ աղջիկ հոգեկան էր։ Ասում եմ, եթե քեզ են կճված բաներ ես զգում, դժվար բաներ ես զգում, սպիներ ֆռցնա։ Հոգեկան չի, հոգեբան։ Յանի, գումարին իտեղը փոխելիս, գումարը չի փոխվում, չէ՞ բլբուլ։ Եթե գումարը կախված չի դոլարի կուրսից, հա։ Վերջը ինգեր, այդ աղբերուին գիտես ինչ են ասում։ Ասում եմ, եթե հանգարցնես քեզի վատը զգում բան, սպիներ ես ֆորցնում, չես ընկնում այդ տրանսմիսիայի մեջ։ Տրանսմիսիա չէ, դեպրեսիա։ Հա։ Ինչ ես բարեիցս կախվում, ոնց որ են լեզվի տեսությունից ելնես։ Լեզվի տեսություն։ Քեզ ուրիշ բան ասի։ Նույն բան ասի։ Շիթ։